ձեզ հետ ես եմ։ Բավականին ծանր օր եմ ունեցել, շատ հագեցած, բայց եւ այնպես անպայման որոշել եմ վիդեո հանել, գնումներ եմ կատարել եւ ներկայացնելու եմ ձեզ մթերքների գները Գերմանիայում։ Սիրելիներ, նախ վերցնեմ ցուցակը, որպեսզի ոչ մի բան բաց չթողնեմ եւ հերթով ներկայացնեմ իմ գնումները։ Եվ այսպես, բլղուրի սալատ, գազարի սալատ, ամեն մեկը արժեն, բլղուրի սալատը արժի 99 ցենտ, իսկ գազարի սալատը արժի 1 եվրո 59 ցենտ։ Բավականին, այսպես ասեմ, գները բարձրացել են։ Ձեզ եմ ներկայացնում շամպինյոն 400 գրամ, 400 գրամ շամպինյոնը արժի 1 եվրո 99 ցենտ, այսինքն կարելի է ասել 2 եվրո, հա սիրելիներ։ Անցնեմ նաև իմ սիրելի պապայով եւ աբրիկոսով, այսպես քվարկն է, այսինքն այսպես քաղցր բան է, կաթնային պրոդուկտ է եւ պանիր, գինը 3 եվրո 11 ցենտ է։ Մամա ջան, էս ի՞նչ թանկ է, էս ի՞նչ թալան է, ես գիտեի, ստեղ էլ ա գրված գինը։ Մամա ջան, ես գիտեի 1.5 եվրո է։ Հետաքրքիր է։ Ձեզ եմ ներկայացնում արդեն իմ սիրելի նորվեգական սողմոնը 600 գրամ, 600 գրամ իմ նորվեգական սողմոնը, արժի 9 եվրո 59 ցենտ, բավականին թանկ է, առաջ ես սա առնում էի 8 եվրոյով, այնտեղ էլի բավականին թանկացել է։ Այստեղ հավի կրծ քամիս 400 գրամ եւ գինը, հա, գինը 2 եվրո 63 ցենտ է։ Կարծեմ, որ փոքր են դրա համար այսքան էժան։ Իրականում մի քիչ ավելի թանկ է գինը, թե 400 գրամի համար նորմալ է, բայց դրանով ես իսկապես սուպ եմ անելու ու շատ համով է ստացվում, ասենք իմանալ։ Հաջորդը սուշի։ Իդեպ էս սուշին ես վերջերս եմ բացահայտել, սուշի գինը 4 եվրո 49 ցենտ է, քանի կտոր է, մի վարկյան, կարծեմ 12 կտոր է իրանից ներկայացնում 400 գրամ, իր մեջ բնականաբար բոլոր տեղ վասապին եւ կաղամբը, մի խոսքով ինչ որ պետք է ամեն ինչ մեջը կա։ Արդեն կտրտված, մաքրված այսպիսի սալատ է, որը որ ես օգտագործում եմ սալատներիս համար, այն արժի 79 ցենտ, բայց բավականին էժան է։ Ավոկադոյի կրեմը շատ համեղ է հացին քսելու համար, շատ յուրահատուկ համ ունի, չնայած որ տունը էլի ավոկադո բավականին ունեի ես։ Քանի գրամ է, մի հատ նայեմ, 150 գրամ։ 1 եվրո 59 ցենտ։ Ժողովուրդ 150 գրամ, թանկ է, էլի ինչ ուզում եք ասեք, շատ թանկ է։ Եվ այսպես տոմատներ, ընդ որում սրանք բիո տոմատներ չեն, լոլիկ հայրեն ասված, առանձնապես թանկ իրանից չի ներկայացնում, բայց մամա ջան, 750 գրամի համար 4 եվրո 39 ցենտ, ժողովուրդ 4 եվրո 39 ցենտ, Սմիթը սա թալան չէ։ Եվ այսպես ներկայացնում եմ բացառիկ թալան, ժողովուրդ 3 սալոր արժի 1.55 եվրո, 1 եվրո 55 ցենտ, 3 սալոր 310 գրամ, աստված իմ, էս ինչ գներ են, վայ, կիլոն 5 եվրոյ է, թաղեմ ես ձեր կոյ, էս ինչ եք, էս ինչ հոր գներն է իրանց, 3 մանդարին արժե 1 եվրո 15 ցենտ, 384 գրամա 3 մանդարինը, 2 եվրո 99 ցենտ կիլոգրամա արժեն։ Հաջորդը սիրելիներ, անցանք նեկտարինին, ես ինչքան նեկտարին ունեմ, 3 նեկտարին, տեսեք ինչ լավն են սրանք, վայ մամա ջան, նեկտարինի 1 կիլոգրամը 4 եվրո 49 ցենտ, ես ունեմ իմ ձեռքից մեջ
558 գրամ նեկտարին 2 եվրո 51 ցենտ, ժողովուրդ տեսեք, բայց կուտվի է դներով, մամաչկի, մամաչկի։ Եվ անցնենք հաջորդ կարմիր խնձորներին։ Իդեպ այդ խնձորները, այս խնձորները շատ եմ սիրում, որտեղ այստեղ տարբեր տեսակի խնձորներ կան։ 634 գրամի համար ես վճարել եմ 1 եվրո 56 ցենտ։ Երևի թե ամենա էժան բաները, տեսնում եք, տոմատի, այսպես խիուսամ, սրանք շատ լավ են սոուսների համար, սենց անեմ, ամենա էժանն եմ առել իդեպ, որովհետև ահավոր թանկել կան, չոր բիոմիով, ես անգեց ասած առանցնապես տարբերությունը չեմ հասկանում, սրանք գող են բավականին, հա, ուրեմն 2 սիրար հետ 55 ցենտ են, յա, 55 ցենտ, վա, երևի թե ամենա էժան բանն է, որը որ ես առել եմ։ Վայ, ագուրչիկ, ագուրչիկ, վայ, ժողովուրդ, մի հատ ուտեմ էլ, ինչ կլինի, հենց սիրտս ագուրչիկ ասում, սաղ թափեցի վրես, բախ, մի հատ ագուրչիկ փորձենք, աղ որ է, մեհրաշկ, սիրելիներ կներեք թեմայի շարվելու համար, հա, շամպինյոն էի առել, ստեղ ունեն նաև սենց ամբողջական շամպինյոններ, որոնք սիրելիներ, հա, 99 ցենտ են, ոտ չի սիրելիներ, ոտ չի, հետաքրքիր է, ոտ չի, անցնենք կաթին, ես վերցնում եմ միշտ այսպիսի բիո կաթ, և իմ սիրելի կաթը արժի 1 եվրո 9 ցենտ, ժողովուրդ, 2 շաբաթ առաջ 99 ցենտ էր գինը, 10 ցենտով ավելացել է, այսինքն մոտ 10%-ով ավելացել է, սա խայտառակություն է, իդեպ կա շատ ավելի էժան ու կա երկար պահվող կաթեր, բայց ես ես կաթ եմ սիրում։ Անցանք կարտոշկային, այսինքն կարտոֆիլին, 2.5 կիլոգրամ կարտոշկան, կարտոֆիլը, հիմա մարդիկ չսկսեն ինձ ուղել, ասեն, կարտոշկա չի, կարտոֆիլը, ինչ ես դու նման ձևով խոսում հայերեն, կարտոֆիլս ուրա, ժողովուրդ, ո, 1 եվրո 89 ցենտ, մամա ջան, տեսեք, ամենաէժան է սա, 2.5 կիլո կարտոֆիլ, առել եմ նաև այսպիսի ակտիվիա, այս ամբողջ գեղեցկությանը ես տվել եմ 2 եվրո 59 ցենտ, ոհ, ժողովուրդ, իբրև թե մեծ տուպա և պետք է խնայեի, բայց թե խնայեցի չգիտեմ։ Եվ բնականաբեր էլ ինչ սարնարան առանց ձվի։ Աստեղ ձուն իդեպ շատ մեծ տարբերություն կա, թե ձուն բիո է, արդյոք հավիկները ազատ են ապրել, թե մի վանդակի մեջ են ապրել, տարբերությունը մեծ է, այս ձուս արժի 2 եվրո 29 ցենտ, կա բավականին արդեն տեսեք ինչ հրաշալի, այդենց ես գույնի ձուն եմ սիրում սիրելիներս, իսկապես համը զգացվում է, 2 եվրո 50 ցենտ ժամանակին ես առնում էի ֆերմերներից, հիմա սարքել են 3 եվրո 50 ցենտ, մի խոսքով առնում եմ, կա 1 եվրո 70, 80 դրանք էլ վատ չեն, բայց կա ամենաէժան ձուն 1 եվրո 19 ցենտն է, այդքան համով չի ու սենց շատ փոքր է։ Եվ սիրելիներ, անդրադառնամ նաև կարակներին, այս կարակը արժի 2 եվրո 59 ցենտ, այն մարդես ինչ թանկ է, այս մյուս կարակը արժի 1 եվրո 99 ցենտ, հացին քսելու կարակը, դանիական է, իսկ սա Irish է, բայց գերմանական արտադրության։ Եվ բնականաբար, ինչպես ասում են, անցնենք սեղանի ընթակուհուն, այս օրերին բավականին մեծ պահանջարկ ունեն ձեթեղենը, ժողովուրդ, ես առաջ վերցնում էի ձեթ, որը որ 3 եվրո էր, և այդ ձեթը ես այսօր չգտամ, և այդ 3 եվրոյանոց ձեթը դարձել է 3 եվրո 99 ցենտ, հիմա այս առել եմ ավելի թանկ, հիմա տեսնեմ գինի ինչքանը, ոնց որ 4 եվրոյի կարգի էր, այո, 4 եվրո 39 ցենտագինը, 750 միլիգրամ,
Եվ տեսնեմ ստեղ ինչա, ստեղ ինչա, ավստրիականը այս ամենի համար, այս հարստության համար ես վճարել եմ 58 եվրո 57 սենտ։ Ձեզ հետ ես էի, շարունակեք դիտել ինձ, լայքեր, կոմենտներ, պաչիկներ եւ համբույրներ։ Ես էլ սեղանի թաքուհու հետ ձեզ հրաժեշտ եմ տալիս։